Վենուս էլեկտրոնիկ խանութներում սպասվում են զովացնող զեղչային տեղումներ։ Վենուս Աննա Մելիքյան, իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության իրավական հարցերով փորձագետ, Լևոն Հայրյան, հանուն Հադրութի հասարակական կազմակերպության նախագահ և Արտավազ Ստեփանյան, քաղաքացիական ակտիվիստ, նախ շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ Հայաստանի քաղաքացիական հասարակության մի խումբ կազմակերպություններ այլընտրանքային զեկույց են ներկայացրել ՄԱԿ-ի ռասայական խտրականության վերացման կոմիտեին Ադրբեջանի կողմից ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի խախտումների վերաբերյալ։ Տիկին Մելիքյան, զեկույցի ընդգրկման շրջանը 2020 թվականի պատերազմն էր, խնդրեմ ներկայացրեք ինչ է ընդգրկված զեկույցում, համեցեք։ Շնորհակալություն։ Իրականում զեկույցի ժամանակահատվածը ավելի ընդգրկուն է, ոչ միայն 20 թվականին ենք անդրադարձել, այլ Ադրբեջանը հերթական զեկույցներ պետք է ներկայացներ ձեր կողմից նշված կոմիտե կոնվենցիայի պահպանման վերաբերյալ 16 թվականից ի վեր մինչ օրս արձանագրված բոլոր խախտումները մենք ներառել ենք զեկույցում, անդրադարձել ենք դրանց, մի խումբ կազմակերպությունների կողմից այդ զեկույցը ներկայացվել է, մեր կազմակերպությունը իրավունքների պաշտպանություն առանց սահմանների ՀԿ, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան կազմակերպությունը, Հելսինկյան քաղաքացիական վանաձորի գրասենյակը, ինչպես նաև իրավունքի զարգացման և պաշտպանության հիմնադրամը։ Նաև Transparency International հակակրթության կենտրոնը։ Այո, մենք 5 կազմակերպություններով պատրաստել ենք կոալիցիայի անունից նշված զեկույցը։ Հիմնականում իհարկե հաշվի ենք առել նաև փաստահավաք առաքելության տվյալները, ինչպես գիտեք, նույն կազմակերպություններով, ինչպես նաև անհատ մասնագետների մասնակցությամբ 20 թվականից հետո աշխատել ենք և պատրաստել ենք բավականին ընդգրկուն զեկույց, որում փորձել ենք ներառել, անդրադառնալ բոլոր այն մարդու իրավունքների և մարդասիրական իրավունքի խախտումներին, որոնք որ կատարվել են Ադրբեջանի կողմից Արցախի բնակչության նկատմամբ։ Շնորհակալություն, կազմակերպություններն առաջարկել են ՄԱԿ-ի կոմիտեին կոչ անել Ադրբեջանի կառավարությանը վերջ դնել հակահայկական հռետորաբանությանը, հատկապես բարձրաստիճան պաշտոնյաների կողմից և հանրային տիրույթում ներառյալ նախագահ Ալիևի կողմից դատապարտել և հետաքննել քաղաքական գործիչների, այդ թվում բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարությունները, որոնք ռասայական ատելություն են հրահրում հայերի դեմ և պատասխանատվության ենթարկել մեղավորներին, վերջ դնել հայերի դեմ ատելությանը։ Պարոն Հայրյան, ինչպես եք պատկերացնում, ինչ գործիքներով եք պատկերացնում հայատյացության դեմ պայքարը Ադրբեջանում, համեցեք։ Միացրեք, խնդրեմ։ Հայատյացության պայքարը Ադրբեջանում նոր չի ծնվել, երկու հիմնական ֆակտոր կա։ Առաջին ֆակտորը ադրբեջանցիները, թուրքերը, թաթարները, որոնք ներխուժել են Անդրկովկաս մոտ 1000-ամյակ առաջ, իրենց ոտքի տեղ անելու համար պետք է ազատվեին բնիկ բնակչության բանից, այսինքն նրանց այստեղ հայտնվելու օրից անընդհատ այդ պատերազմները գնացել է։ Հայերը միշտ կռվել են, իրենց ազատության համար պայքարել են, բայց դարերի ընթացքում թուլանալով արդեն չեն սկսել, իրենց չեն կարողացել իրենց տունը պաշտպանել, եկվորներ անընդհատ առաջ են եկել։ Եվ նրանց մեջ այսպես ասած համարյա դարձել է գեների մեջ դրված ծրագիր է դարձել թուրքերի թաթարների մոտ, որ այս տարածքում իրենց վերջնական ապրելու համար պետք է բնիկ ժողովուրդներին վերացնեն, ուրիշ ելք չեն տեսնում, որտեղ սեփականության իրավունքը այսպես ասած աստուծված է և ոչ մեկը չի կարող դա բեկանել։ Միակ բանը, որ իրենք ուրիշի սեփականությունը տիրանալու հնարավորությունը միշտ տիրանալու, այն է, որ սեփականատերը պետք է չլինի։ Սրանով է թելադրվել թուրքերի գործելակերպը և Անատոլիայում, Արևմտյան Հայաստանում և Անդրկովկասում։ Մեր ցավը կրկնակի դարձավ, մեծացավ ռուսների այստեղ հայտնվելուց հետո։ Ռուսները որպես սովորական տիրողներ, գաղութատերեր, իրենց ենթակա ժողովուրդներին անընդհատ գրգռում էին իրենց դեմ կռվելու, որպեսզի բաժանիր, որ տիրես քաղաքականությամբ հեշտ լինի ղեկավարելը։ Այսպես ռուսների դրիժորությամբ, կազմակերպությամբ 20-րդ դարում մենք մի 2-3 բան ենք ունեցել, օրինակ ամենացայտուն բանը հայ-թաթարական կռիվներն էին 5-7 թվականին, որի արդյունքում ճիշտ է մեծ կորուստների գնով, բայց հայերին հաջողվեց հաղթանակ բանել։ Բայց այդ հաղթանակը ռուսներին դուրս չեկավ, ռուսները կազակների պատժիչ ջոկատ մտցրեցին հայկական գյուղեր և սկսեցին մարդկանց ծեծել, կոտորել, սպանել, դրա մասին լավ փաստահավաք բաներ են արել հայերը, մանրամասը տպված է մեր պատմիչ Ադոյի գրքում, անավանդ այդ փաստահավաքի մասը, թե ինչպես են գյուղերում կազակները, բռնաբարությունները, բանկային, այնպես որ ժողովրդին ճնշելու համար։ Հիմա այդպես էլ նույն ձևի 1918 թվականին, 20 թվականը ռուսները էլի խժդժություններ էին սարքում հայ-ադրբեջանական տիրույթում, հայ-թուրքական, թաթարական եւ վերջի վերջո նույն ռուսների խորհրդով, որպեսզի հանկարծ չասեն սրանք թուրքեր են, եկվոր են, 1936 թվականին դեկրետով էս անդերկովկասյան թաթարները, որոնց միջև այդ թիվը ռուսական, սովետական բոլոր աղբյուրներում ներկայանում են անդերկովկասյան թաթարներն, հանկարծ դառնում են ադրբեջանցիներ։ Հանկարծ դառնում են ադրբեջանցիներ ու սկսում են էս ներկայացնել բնիկ, այսօր էլ ինչ-որ ալբանական տեսություն են հնարել, իբրև ալբանացիների հետնորդներ են, այսինքն Ես ամեն ինչը երկարացրեցի, ես որպեսզի բացատրեմ, հասկացնեմ, որտեղից է գալիս թուրքերի այս հայերին ջնջելու բանը, վախից, որ մի օր հայը իր ստացվածքի, իր ունեցվածքի համար, տեր կանգնելու համար իրենցից պիտի պահանջ դնի, որոշել են գնան այլ ճանապարհով։ Շնորհակալություն, պարոն Հարյան, պարոն Ստեփանյան, փաստորեն պարոն Հարյանը հայատյացության արմատները պես պատմության խորքերում է փնտրում, ամեն դեպքում այս զեկույցը 20 թվականի պատերազմին է վերաբերում, դրանից հետո նաև ժամանակահատվածին, խնդրեմ այդ շրջանին անդրադառնանք, համեցեք։ Կոնկրետ, ես կխոսեմ 20 թվականի պատերազմի մասով, 20 թվականի պատերազմը նույն ձևի ինքը էլի նորից ցույց տվեց, որ ադրբեջանցին կամ թուրքը Ինքը մենակ հային ցեղասպանելով, հային մորթելով, հային չգիտեմ, հային հալածելով, հային քշելով, դրանում է հայ ունեցվածքին, հայ մեր հայկական հողերին, մեր չգիտեմ, մեր սրբատեղիներին եւ ինչու՞ չէ նաեւ փորձում է այդ սրբատեղիները արդեն վերանմանել, ասել չգիտեմ, այնտեղ Albanական են, եվ այլն, ես զրի բաները, ասինքն դա են ապաստաց ինքը ապացույցներով, բանով, ոնց են հարձակվել, ինչ են արել, ոնց են քշել։ Շնորհակալություն, Աննա, պետք է խնդրեմ կոնկրետացնենք, թե զեկույցում ռասայական խտրականության ինչ երևույթներ են ներկայացված, եթե դրանք վիճակագրական այսպես ամփոփում ունեն նաև այդ կերպ ավելի նյութականացնենք զրույցը։ Շնորհակալություն, իրականում ինչպես նշեցի, սա հերթական պարբերական վերանայումն էր կոնվենցիայի պահպանման տեսանկյունից, իսկ Ադրբեջանի պարտավորությունները կոնկրետ այդ կոնվենցիայի շրջանակներում, ուստի զեկույցի տրամաբանություններն էլ բխում է հենց այն պարտավորություններից, որոնք ստանձնել է Ադրբեջանը կոնվենցիայի շրջանակներում։ Հաշվի առնելով, որ սահմանափակ է ծավալը, այն նյութի, որը կարող է հանձնել որպես քաղաքասարակության կազմակերպություն, մենք կարևորել ենք և անդրադարձել ենք մի քանի խումբ իրավունքների։ Մի մասը վերաբերում է, ինչպես նշեցի, ոչ միայն ներկայիս, այլ վերջին տարիներին ատելության խոսքի հայատյացության խտրականության և ատելության խոսքի տարածմանը, այդ թվում նաև ընդհուպ մինչև նախագահի Ադրբեջանի, սա ամենակարևորագույն պարտավորություններից մեկն է, որով ստանձնել է այդ թվում նաև Ադրբեջանը կոնվենցիան վերացնելիս, զերծ մնալ և պայքարել դրա դեմ, վերացնել այդ ատելության խոսքը, որը նաև չի կատարում և տարեց տարի ամեն անգամ համապատասխան միջազգային ատյաներ արձանագրում են, որ այդ խոսքը առկա է, շարունակվում է և որևէ պայքար դրա վերացման ուղղությամբ չի տարվում։ Երկրորդ խումբ իրավունքները կամ խնդիրները, որոնց անդրադարձել ենք, դա ադրբեջանցիների իշխանության ներքո հայտնված հայերի, էթնիկ հայերի նկատմամբ կյանքի իրավունքի խախտումներն են, խոշտանգումների խախտումներն են, դա վերաբերում է ինչպես ռազմագերիներին, այնպես էլ քաղաքացիական անձանց, ովքեր որ հայտնվել են ադրբեջանցիների ձեռքերում, ինչպես պատերազմի ընթացքում, այդպես էլ դրանից առաջ։ Եվ երրորդ խումբ հարցերը, որոնց անդրադարձել ենք, դա մշակութային մեր արժեքների պահպանման, ավելի շուտ վերացման, չպահպանման ուղղված խնդիրներն են։ Շնորհակալություն, ամեն դեպքում զեկույցը հասցեագրված է ՄԱԿ-ին, միջազգային կառույցին, պատերազմի ընթացքում եւ Արցախի եւ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանները հանդես եկան հայտարարությամբ, որ ամեն դեպքում միջազգային ատյանները, որոնք այս կամ այն գործիքով կարող էին որևէ ձևով աջակցել պատերազմի կանխմանը կամ հանդարտեցմանը, այդ քայլերին չգնացին, ինչ ակնկալիք ունի այս զեկույցը։ Պարոն Հայրյան, բոլոր դեպքերում մեծ ակնկալիքներով ենք հղել ՄԱԿ-ին, որովհետև վերջում ՄԱԿ-ը պարտավորություն ունի աշխարհում մարդկային հարաբերությունների նորմալացման անկախ ազգային պատկանելիությունից ազգի, բայց ՄԱԿ-ը, ինչպես տեսնում ենք մեր աչքի առաջ, աչք է փակում որոշ ռեգիոններում աչք է փակում անմարդկային գործողությունների դեմ եւ ինչպես զեկույցում որոշ տեղերում նշված է պետք է սկսենք կասկածել որ ՄԱԿ-ի որոշ գործիչների մոտ էլ կաշառակերությունը կամ Ադրբեջանի այդ խավիարային քաղաքականությունը դեր է խաղում տեսեք մի քանի օր առաջ Ուրսուլա ֆոն դեր Լայենը ներկայացավ Ադրբեջան եւ մեր բանի ամերիկահայ լոբիստական մեհատ կազմակերպություն մի շատ լավ վերնագիր է գրել, ասում է, եթե ռուսական գազը, ասենք, սպանողները օգտագործում են, ասում են Ուկրաինայում, ասում են մարդասպանների գազը, այսինքն Ադրբեջանի գազը ինչու չի ներկայացում որպես մարդասպանների բան, այդ մի քիչ ամնում, մի քիչ էլ Ադրբեջանի շնորհակալություն հայտնեն ՄԱԿ-ը, Ամերիկան, Ռուսաստանը, Գերմանիան, Անգլիան թող չհպարտանան, որ ուժեղ են, կարող են որոշ տեղեր աչք փակել մարդասպանությունների, վայրագությունների հանդեպ, որոշ տեղեր իրենց ուզածի համար օգտագործեն, ուժը տրված է մարդուն եւ պետություններին բարություն անելու համար։ Եթե նրանք այդպես չեն օգտագործելու իրենց դերը, նույն ՄԱԿ-ը եթե այդպես չի օգտագործելու իրենք վաղ թե ուշ դրա համար պատասխան են տալու, որտեղ ասում են ինչ-որ ցանես են կհնձես։ ՄԱԿ-ի գործիչներին էլ կոչ ենք անում հավատարիմ լինել իրենց կոչմանը, այդեղ ստեղծվել է այդ կազմակերպությունը նրա համար, որպեսզի ազգերը բոլորը հավասար իրավունքներով օգտվեն եւ իրենց զարգացումը, բնականոն զարգացումը ապահովեն։ Մենք ՄԱԿ-ի հետ հանդիպումներ ենք ունենում, դե հիմա տեղական կազմակերպումները մի քիչ այդքան պատասխանատու, բայց ինչն է ցավալի։ Անընդհատ մեզ ուղղում են դեպի հումանիտար, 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 ասում են քաղաքական հարցերից մի խոսեք, բայց ամենամեծ հումանիտար բանն այն է, որ ես կարողանամ իմ տանը, իմ օջախում, իմ երեխային մեծացնեմ։ Եթե ինչ որ մի ՄԱԿ-ի անդամ, պետություն, մի ուրիշ պետության բնակիչների զրկում է իր օջախում, իր տաների երեխան մեծացնելուց, որտեղ է մնում ՄԱԿ-ի դերը, էլի էս է բանը։ Մեր ակնկալիք են, որ վերջիվերջում ՄԱԿ-ը իր բարձրության վրա կգտնվի եւ ցեղասպանին իր գնահատականը կտա։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան, քաղաքասարակության ներկայացուցիչները զեկույց են պատրաստել, դուք քաղաքացիական ակտիվիստ եք եւ ունեք համախոհներ Արցախում, Հայաստանում, ինչ քայլեր եք պատրաստվում կամ պատկերացնում ձեր կողմից զուգահեռ նման զեկույցներին։ Դե օրինակ, ասենց ասենք, մենք մշտական դնում ենք ակցիա ենք անցկացնում ՄԱԿ-ի գրասենյակի անմիջապես հենց դիմաց ու հիմնականում մենք պահանջում ենք, որ կա նոյեմբերի 9-ի պայմանագիր ու այդ նոյեմբերի 9-ի պայմանագրի 6.7 կետի համաձայն ՄԱԿ-ի հովանու ներքո պետքա փախստականները վերադառնան, անվազները փախստականները վերադառնան իրենց բնակավայրեր։ Հիմա մենք հադրութեցիներից միանշանակ փախստականներ ենք։ Հիմա մենք ես իմ անունից, մեր հասարակության անունից կոչ կանեմ ՄԱԿ-ին, որ այդ կետի վրա ուշադրություն դարձնեն, հետամուտ լինեն ու մեզ վերադարձնեն մեր հայրենիքին։ Հիմա եթե այսքանը կարենանք մենք հասնենք մեր նպատակին, ուրեմն ՄԱԿ-ը իրեն տեղում է։ Նայեցեք, պատերազմից արդեն 2 տարի է անցել, այս 2 տարվա ընթացքում որևէ տեղաշարժ այդ ուղղությամբ դուք նկատել եք արձագանքի տոնայնության փոփոխության։ Այդ ուղղությամբ տեղաշարժ, արձագանք չկա, ընդհակառակը հետընթացան, այսինքն արդեն մեր իշխանությունները սկսել են հադրուտի անուն չտալ, Շուշիի անուն չտալ, ինչ մնաց ինչ որ մի տեղաշարժ տեսնենք, էլի հիմա մեր ասածներ չեն լսում, ոնց որ պարոն Հայրյանն ասում, միշտ փորձում են այսպես հումանիտար բաներով ուղղվածությունը թեքեն դեպի հումանիտար, իսկ մեր քաղաքական հարցը սլակները ուղղում են դեպի մեր իշխանությունները, մեր կառավարությունները։ Համեցեք, պետք է նշեմ, որ շատ կարևոր էր, որ այս կոմիտեի կողմից կոնկրետ հարցեր են հենց Լեռնային Ղարաբաղի հայության վերաբերյալ ուղղվել Ադրբեջանին, որոնց նա պարտավոր է պատասխանել առաջիկա սեսիայի ժամանակ, որը տեղի կունենա օգոստոսի 15-16-ին, երբ Ադրբեջանը պետք է իր զեկույցը ներկայացնի եւ պաշտպանի, այսպես ասած, իր դիրքորոշումը, թեև իր զեկույցը, պետության կողմից ներկայացված զեկույցը մինչեւ 2019 թվականն էր ներառել, տարբեր իրադարձություններ, սակայն կոմիտեն կարևորելով այդ խնդիրը, հաշվի առնելով պատերազմը և դրանից հետո տեղի ունեցած իրավիճակը, առանձին մի քանի հարցադրում է հղել հենց Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների վերաբերյալ, դրանց թվում են պատասխանատուներին, իսկ մարդու իրավունքների խախտումները կատարածա, պատերազմի հենց ժամանակ պատասխանատուներին պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ, այսինքն Ադրբեջանը պետք է ցույց տա, թե ինչ է արել այդ ուղղությամբ, դա ամենախնդրահարույց հարցերից մեկն է, բոլորս գիտենք, որ անպատասխանատու են մնում տարիներ շարունակ, արդեն նաև ՄԵԴ-ի կողմից արձանագրված խախտումների կատարողները եւ այլն, հա, իսկ ներողություն խնդրում ընդհատելու համար խնդիրն այն է, որ տարիներ շարունակ եթե անպատասխան են մնացել, այսինքն նման զեկույցները եւ որևէ պատասխանատվության որևէ մեկը չի ենթարկվել, կատարածանցագործան համար չի թուլանում արժեքը։ Գիտեք, պետք չէ սխալ ընկալել եւ ավելի ակնկալիքներ ունենալ, քան միջազգային մեխանիզմները կարող են տալ։ Մենք պետք է ճիշտ վիճավորեն գնահատենք այն, ինչ հնարավոր է ակնկալել կոնկրետ միջազգայինացյանից, ինչը հնարավոր չէ։ Ոչ մեկն էլ իրենցից կախարդական փայտիկ չունի, որպեսզի որևէ պետության, այդ թվում Հայաստանին կապ չունի, անդամ պետությանը, հա, թելադրի ոստիկաններ չեն, այսինքն այդ միջազգային մեխանիզմները այդպեսին չեն։ Կոնկրետ այս վերանայումը մեզ համար շատ կարևոր է, քանի որ գիտեք, որ հենց նույն այս կոնվենցիայի շրջանակներում է, որ Հայաստանը միջպետական գանգատ է բերել Ադրբեջանի դեմ ցույց տալու այդ խտրականությունը, այսինքն հենց այս վերանայման շրջանակներում ցույց տալու, ամրապնդելու այն փաստերը, որ բոլորս տեղյակ ենք, հա, արձանագրելու, որ խտրականությունը շարունակվում է, որ կա բռնություն, ատելության պայմանավորված կոնկրետ հայերի դեմ, այդ քաղաքականությունը տեղի ունենում, տեղի ունեցել մինչև այդ գանգատ բերելուց հետո, դա շատ կարևոր է, որովհետև ինչպես գիտեք, միջանկյալ միջոցներից մեկը, որը որ ՄԱԿ-ի միջազգային դատարանը, հա, այդ գանգատ շրջանակներում ուղղել է Ադրբեջանին զերծ մնալ նույն այդ ատելության խոսքից, բռնության, մշակույթի պահպանման, օբյեկտների պահպանման եւ այլն։ Իսկ եթե մենք ցույց ենք տալիս, որ չի կատարում, դա պետք է որ նպաստի նաեւ մեր միջպետական գանգատի ի օգուտ Հայաստանի քննարկմանը։ Իսկ արդյունքի առումով ինչ կարող ենք ակնկալել, դիցուք ՄԱԿ-ը ընթացք տվեց եւ այլն, այսինքն կոնկրետ ինչ պատժամիջոցներ են ենթադրում։ Պետք է նորից նշեմ, որ սա դատարան չի, դատական ատյան չի։ Կոմիտեն չէ, կոմիտեն վերանայում է եւ վերջում համապատասխան զեկույց է պատրաստում, որը կոչվում է եզրափակիչ նկատառումներ, որում որ արձանագրում է այն խնդիրները, որոնք առկա են։ Օրինակ նախորդ վերանայման ժամանակ արձանագրել էր Ռամիլ Սաֆարովի նկատմամբ վերաբերմունքը եւ նախատել, հա, Ադրբեջանին ասել, որ նման վերաբերմունքը համահունչ չէ կոնվենցիան եւ այլն։ Այս անգամ մենք կրկին բոլոր այն խնդիրները, որոնք արձանագրել են, մենք ակնկալում ենք, որ դրանք հիմք կհանդիսանան կոմիտեի համար, որպեսզի արձանագրվի Ադրբեջանի կողմից ոչ պատշաճ վարկագիծ, այսինքն խախտումներ, որ չի պահպանում իր պարտավորությունները միջազգային եւ այլն, որոնք նաեւ դրանից հետո հիմք կհանդիսանան շարունակելու մեր ջատագովությունը այլ ատյաններում, որովհետեւ մեկը մյուսի հետ փոխկապակցված է։ Եթե միջազգային ատյանի կողմից արձանագրվում է, որ առկա է նման խախտում, շատ ավելի հեշտ է փաստել, ցույց տալ, որ Ադրբեջանը իրոք չի պահպանում պարտականությունները եւ նույն այդ խտրականությունը շատ վտանգավոր է, որովհետեւ հանգեցնում է ընդհանուր միջև սպանության, հա, դիտավորյալ սպանությամբ, որը պայմանավորված է հենց էթնիկ ծագմամբ, հա, հայերի նկատմամբ։ Շնորհակալություն, դուք պարոն Հայրյան ներկայացրեցիք այդպես հայտարարության արմատները, պատմական էքսկուրս արեցիք, պատերազմի ընթացքում եւս տեսանք այդ նույն երևույթը, ամեն դեպքում տարածաշրջանում խոսում են խաղաղության մասին, տարածաշրջանային խաղաղության մասին, որը նաեւ ենթադրում է պետությունների միջև փոխվստահության խաղաղ հարևանություն համատեղ այսպես շարունակական կյանք։ Ինչ է կարծում այս այն ամեն ինչ ներկայացված է զեկույցում եւ Ադրբեջանի քաղաքականությունը որքանով են նպաստում կամ որքանով հնարավոր է շտկումներ մտցնել այդ քաղաքականության մեջ եւ հաստատել այդպես բաղձալի խաղաղությունը։ Ես կրթության ֆիզիկոս եմ, եկեք ձեզ ֆիզիկականի օրինակի վրա բացատրեմ ինչ ասել է խաղաղություն, պատկերացրեք խաղաղ եղանակ։ Խաղաղ եղանակ դնում է այն ժամանակ, երբ մի կողմից քամի չի փչում դեպի մյուս կողմը։ Քամին ինչից է առաջանում։ Երբ միտեղ օդի ճնշումը շատ բարձրանում է, մյուս տեղը թուլանում, այն մեր ճնշման տեղից օդը սկսում է հոսել դեպի դատարկ տեղը։ Այսինքն նույն բանը կան քաղաքականության, եթե երկու երկրների, երկու պետությունների, երկու ազգերի մեջ հավասարություն չլինի, խաղաղություն չի լինելու։ Հիմա մեր աչքի դեմը մի հակառակորդ անընդհատ զինվում է, ու անընդհատ գորգորում է, ասում է, պետք է հարձակվեմ, ձեզ կոտորեմ, այն մյուսը պատի տակ կուչ եկած, ասում է, ես խաղաղություն եմ ուզում, ծիծաղելու էլ չի։ Եթե այդ ճնշումը կա, այդ քամին լինելու է, խաղաղություն չի լինելու։ Եվրոպան, որ արդեն 200 տարի իրեն թվում էր, թե վերջի 100-ամյակը համենայն դեպս Հիտլերի կռվից հետո իրենց թվում էր, թե մոտենում են խաղաղության դարաշրջանի, ամենախաղաղասեր պետություններից մեկի ղեկավարը Ֆինլանդիա է կարծեմ, հայտարարել այս վերջերս, որ աշխարհի քաղաքական քարտեզի վրա խաղաղության կետ չկա։ Աշխարհը ընկել է տուրբուլենտ շրջան։ Խաղաղությունից խոսելու համար այսօր պետք է լինել դեգեներատ։ Հիմա պետք է պատրաստվել։ Պետք է պատրաստել, որտեղ առաջինը հակառակորդը չի թաքցնում իր նկատառումները ձեր հանդեպ։ Երկրորդը աշխարհը անտարբեր է այդ հակառակորդի հնչեցրած տեսբերզեկույցի իմաստն էլ հենց այդ հակառակորդի հնչեցրած ոչ մի սպառնալիքին ոչ մեկը գոնե մատ չի թափտալիս, գոնե բանավոր չեն ասում, խելոք մնացեք, հակառակորդը դրանից ոգևորվում է եւ ասացված կարելի ասում լավագույն խաղաղությունը լավագույն այնա որ պատրաստում ես պատերազմի։ Մենք պատերազմի չենք պատրաստում։ Մենք որ նայում եմ հայ ժողովրդի գործիչներին, իսկ նրանք պատրաստվում են հաջորդ կոտորածին։ Հաջորդ ցեղասպանությանն են պատրաստվում, փոխանակ պատրաստվում են պատերազմի։ Աշխարհի ամենախաղաղասեր չեզոք պետությունը Շվեյցարիան է, որի տարածքում վերջի պատերազմը եղել է նետ աղեղով, բայց այսօր Շվեյցարիան ունի աշխարհի ամենաուժեղ բանակը։ Եվ անընդհատ իր զենքերը ավելացնում է, որտեղ այդ խաղաղություն կոչվածը, պատերազմ կոչվածը ոչ մեկը դեռ չի կարողացել կարգավորել։ Ոչ մեկը պատմության ընթացքի որը ոչ մեկը չի կարողացել կարգավորել։ Մեր տարածաշրջանում 1453 թվականին թուրքերը Ստամբուլը գրավելուց հետո մինչև այսօր մեր տարածաշրջանում միջին հասնող 25 տարին մեկ կռիվ է եղել։ Նայեք մեր վերջի պատերազմն էլ այդպես է, 94-ին պրծած 25 տարին է։ Այսինքն, եթե խաղաղություն ես ուզում, պետք է պատրաստվես պատերազմի։ Մենք խաղաղություն չենք ուզում։ Մենք ուզում ենք ենթարկվենք ուրիշներին, մենք ուզում ենք ենթարկվել հոխորտացող Էրդողանին, մենք ուզում ենք ենթարկվել Պուտինի քմհարճունքներին, որ ասում է բոլոր ազգերը չէ որ իրավունք ունեն ազատ ապրել, մի մասը պետք է գաղութում ապրի, մի մասը որպես պետություն։ Հիմա մենք անհրաժեշտություն ունենք մեր մոտեցումները կյանքի հանդեպ փոխելու։ Կյանքը պայքար է, դեռ ոչ մեկը առանց պայքարելու հաջողություն չի հասել, ոչ մի ազգ, այն ազգը որ դադարում է պայքարելուց իր ապագայի համար գնում է կործանվում է, վերանում է։ Պետք է պատրաստվել պատերազմին։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան, նաև ձեր այսպես ամփոփիչ խոսքը խաղաղության հաստատման հնարավորության մասին։ Խաղաղության հաստատման հնարավորության մասին ես նույն ձև էլի համաձայն եմ պարոն Հայրանի հետ, Թուրքիայի հետ կամ Ադրբեջանցու հետ, ասես մի հատ ասացված կա, անգերություն արան, բայց փեդը ձեռը ձեզ մի դիր։ Մենք այսօր պատրաստում ենք խաղաղության դարաշրջանի, բայց Թե ում հետ ենք պատրաստում, մենք էլ չգիտենք, ինչ պայմաններում ենք պատրաստում։ Այսօր Ալիևը խոսում է իրեն բանակի ուժեղացումից, ամեն օր մի զորամասը բացում, չգիտեմ, արդեն բռնազարդ տարածքներում մոտավորապես 20 զորամաս են բացել։ Այն ինչի համար են բացել, խաղաղության համար, խաղաղության դարաշրջան բացելու համար են բացել, չէ, միանշանակ չէ։ Իսկ մերոնք, չգիտեմ, ինչու պատրաստում են խաղաղության դարաշրջանի առանց որից է մեր լուրջ միջոցներ ձեռնարկելու մեր պաշտպանության, կոնկրետ պաշտպանության գերբերել։ Շնորհակալություն, Աննա, եւ այսպես եզրափակելով մեր զրույցը, կան նախադեպեր, երբ նման զեկույցներից հետո որևէ կոնկրետ գործողություններին հետևել կամ որևէ ռասայական խճականության դեպք այսպես կանխվել է։ Դե Անկեղծասետ կոնվենցիայի իմաստն էր հենց կանխելու, բայց բնականաբար, եթե այն պետությունը, որը պարտավոր է ինչ-որ բան կատարել, չի կատարում, այս դեպքում շատ դժվար է խոսել, ասենք արդյունավետ մեխանիզմի մասին։ Մեզ համար առաջի փորձն էր որպես պետություն, ՄԱԿ-ի համապատասխան մեխանիզմները օգտագործելու, եւ մենք միջազգային, երբ Հայաստանը, միջպետական գանգատ ներկայացրեց եւ մեծ ակնկալիքներ ունենք, որ այդ մակարդակում գոնե կարձանագրվեն խախտումները եւ որպես հետևանք արդեն կհասնենք այն նպատակներին, որոնք դրվել են մեր առջև։ Բացի դրանից իրականում այս արձանագրումը, այլ խնդիրները, մենք հույս ունենք, որ նաև կարողանանք օգտագործել Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում, քանի որ էլի միջպետական գանգատ կա, ինչպես նաև անհատական գանգատներ կան հենց 20 թվականի պատերազմի զոհերի իրավունքները պաշտպանելու առումով։